Ողջույն, եթերում հանդերձարանում հաղորդման հերթական թողարկումն է եւ այսօր մեր հանդերձարանում հյուրընկալել ենք Արաշկերտի գլխավոր մարզիչ Վահե Գևորքյանին։ Ես մարզիչ եմ ու բնականաբար մենք պետք է հաղթեինք ու շարժվեինք առաջ, այս ժամանակ կարող էինք գոհ լինել։ Այն մարզիչներից չեմ, որ լավ զգամ ինձ, երբ թիմը լավ է խաղում, բայց պարտվում է։ Մարզադաշտի որակը, անտուրաժը, այսինքն երկրպագուների գործոնը եւ շատ այլ կազմակերպչական հարցեր, այս պահին կարող ենք ասել, որ բավականին հետ ենք։ Վառը ինչ-որ չափով վիճակագրական տվյալներով փորձեց այնպես անել, որ մենք խուսափենք, չգիտեմ, կոռուպցիայից, մտածված ու չմտածված կոպիտ որոշումներից։ Պետք է բոլորովս կանգնենք մեր ազգային հավաքականի շուրջ, համախմբվենք, նույն ոլորտից ենք, նույն ազգից ենք, և դա էլ մեր ազգի պարծանքն է շատ դեպքերում։